Բարև ձեզ, ես Մարտան եմ։ Այսօր ես վերցնելու եմ հարցազրույց իմ քույրիկ Մայայի հետ։ Մայա, իսկ ո՞ր դպրոցում ես դու սովորում։ Ես նույնպես սովորում եմ Մխիթար Սեբաստացի կրթահամալիր դպրոցում։ Իսկ ո՞րերորդ դասարան ես։ 6-րդ դասարանում։ Լավ, եկեք սկսենք հարցազրույցը։ Մայա, իսկ քո ամենասիրելի ճամբարը ո՞րն էր այս տարվա մեջ։ Ես այս տարի այցելել եմ Արատեսը, էդի ամենահետաքրքիրն էր իմ համար, շատ հավես էր անցել։ Մայա, իսկ ո՞րն էր քո ամենասիրելի ճամփորդությունը այս տարվա մեջ։ Այս տարվա մեջ Արատեսը։ Իսկ ճամփորդություններից։ Մենք ոչ մի ճամփորդություն չենք։ Մենք այս տարվա մեջ շատ քիչ ճամփորդել ենք, գնացել ենք շատ լավ թանգարաններ, բայց դեռ շատ չէր։ Քանի՞ օրյա ճամբար ես դու անցել ես։ 5-6 հատ, այս տարվա մեջ մի հատ էլ է լինելու գարնանը։ Իսկ вообще սախ կյանքիդ մեջ ինչքան։ Ասեցի 5-6 հատ։ Հա։ Ո՞րն է քո սիրելի դասատուն, որի հետ դու գնացել ես եռօրյա ճամբարներ կամ էլ ճամփորդության։ Ընկեր Իվետայի հետ։ Ընկեր Իվետան շատ լավ կազմակերպում էր այս ճամփորդությունները, ճամբարները, իր հետ շատ հավես էր։ Մայա, իսկ ո՞ր եղանակին ես դու սիրում գնալ ճամփորդության կամ ճամբար։ Ավելի շատ ձմեռը, քանի որ ձմեռը շատ հավես է, սահնակների վրա են քշում, ձյուն է գալիս, սառը, չես ասես։ Հա, շատ հավես է ձմեռը, բայց գարնան էլ է ոչինչ։ Մայա, իսկ դու գնացել ես Գյումրի։ Այո, ես այցելել եմ Գյումրի ընկեր Իվետայի հետ։ Մենք գնացել ենք մեկ օրով, շատ հավես էր էդի։ Մայա, իսկ դու ինչքան անգամ ես Արատես այցելել։ Ես այցելել եմ Արատես դեռ մի անգամ այս տարվա մեջ, բայց էլի այցելելու եմ շուտով գարնանը։ Մայա, իսկ դու անցել ես ճամփորդություններ ընկեր Լուսինեի հետ։ Դեռ չէ, դա քո դասատու։ Դու ինչ ես։ Մայա, իսկ դու սիրում ես գնալ ճամփորդություններ կամ ճամբարեր։ Իհարկե, էդ ես շատ եմ սիրում, այո, գնալ ճամփորդություններ, ճամբարներ, դա շատ հավես է, եւ մենք գնում ենք դասարանով, այցելում ենք նոր տեղեր, իմանում ենք նոր շատ բաներ, գնում ենք սիրուն տեղեր, իսկ եռօրյաները ես ավելի շատ եմ սիրում, քանի որ մենք գտնում ենք նոր ընկերներին, հավես օրեր ենք անցկացնում միասին։ Լավ, Մայա, ցտեսություն, քո հետ շատ լավ հարցազրույց արեցինք։ Քեզ էլ շնորհակալություն։ Ցտեսություն։ Ցտեսություն։ Ձեր հետ Իսրայել Մարտան էր։ Եվ Իսրայել Մայան։